մենք կարող ենք ասել, որ մարտի 1-ի գործը ըստ էության ամբողջ ծավալով բացահայտված է։ Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունից 3 տարի անց մարտի 1-ի քրեական գործը, որով ամբաստանվում են երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ու նրա նախկին ենթակաները, հայտնվել է փակուղում։ Շուրջ 2 տարի տևած դատական քաշքշուկներից հետո անցած շաբաթ գործը մտավ դատաքննության փուլ, բայց սահմանադրական դատարանը ուշագրավ որոշում կայացրեց։ Բարձր դատարանը հակասահմանադրական ճանաչեց 301 հոդվածը, սահմանադրական կարգի տապալումը, հենց այն հոդվածը, որով մեղադրանք էր առաջադրվել Ռոբերտ Քոչարյանին։ Սահմանադրական դատարանի որոշման ուժով արդեն իսկ բոլոր ակտերը, որոնք վերաբերում են 301-րդ հոդվածին, ընդունման պահից ի վեր ուժ չունեն եւ ենթակա են վերանայման 2009 թվականից սկսած։ Այստեղ դիմադրելու խնդիր չկա, հարգելիներս, քրեական օրենսգրքում այլևս 301-րդ հոդված չկա, եթե չկա հոդված, չկա անցանք։ Հատկանշական է, որ 301 հոդվածը հակասահմանադրական է ճանաչվել ՍԴ-ի բոլոր դատավորների կողմից, դեմ կարծիքներ չեն եղել, իսկ Վահե Գրիգորյանը դիմումի քննությանը չի մասնակցել, քանի որ նախկինում այս գործով շահագրգիռ կողմ է հանդիսացել։ Քոչարյանի փաստաբաններից Հայկ Ալումյանն այսօր հրավիրված ասուլիսի ժամանակ ասաց, որ Ռոբերտ Քոչարյանի 2 տարի շարունակ հաղթված իրավունքների մասով առանձին գործընթաց կսկսեն, բայց շատ փակագծեր չբացեց։ Փաստաբանը նշեց, ՍԴ որոշումը հրապարակման պահից օրինական ուժ է ստանում և ենթակա է անհապաղ կատարման։ Օրենքով դատարանը ոչ թե վաղը, հենց այսօր պիտի նիստ հրավիրի հրատապ, որովհետև այսօր մտնում է ուժի մեջ սահմանադրական դատարանի որոշումը, հրապարակմամբ մտնում է ուժի մեջ, իսկ այսօր պիտի հրապարակվի, այսինքն այսօր դատարանը պիտի հրատապ նիստ հրավիրի և հենց այսօր պիտի քրեական հետապնդումը դադարեցնի և պարոն Քոչարյանի նկատմամբ և մյուս 3 մեղադրյալների նկատմամբ քրեական օրենսգրքի 301 հոդվածով և 301 հոդվածով քրեական գործով վարույթը պիտի կարճվի։ Համապատասխան միջնորդությունները արդեն ներկայացված են։ Միջազգային իրավունքի մասնագետ Արաղ Ազարյանի կարծիքով մարտի 1-ի գործը չի տապալվել, դրա մի մասն անհաջողության է մատնվել, բայց գործը կարճվել չի կարող։ 301 հոդվածը չի կարելի ասել, որ ամփոփում էր մեջ ամբողջ մարտի 1-ի գործը։ Ի վերջո այնտեղ զոհվել են քաղաքացիներ և մարմնական վնասվածքներ են ստացել, իսկ դա նշանակում մարտի 1-ի գործը վերաբերում է մահաբեր ուժի անամաչափ անօրինական կիրառմանը։ Եվ սա մասամբ կարող է կապ ունենալ սահմանադրական կարգի տապալման մեղադրանքի հետ, իսկ հիմնականում կարող է կապ ունենալ արդեն քրեական օրենսգրքի առավել կոնկրետ հոդվածի հոդվածով սահմանված անձնագործության կատարման, ուստի չի կարելի ասել, որ մարտի 1-ի գործը տապալված է, կարելի ասել դրա մի մասը անհաջողության է մատնված, բայց ինչպես համական դատանը ժամանակին ասել է, եթե կա հանցադեպը, ապա քրեական գործը երբեք չի կարող կարճվել։ Մարտի 1-ի զոհերից Գոր Քլոյանի հայրը Սարգիս Քլոյանը բացասական է վերաբերվում ՍԴ որոշմանը, նա ակնկալում է, որ գործը չի կասեցվի։ Այդ հոդվածը չի կորցելու, վերջ։ Բայց դա չի նշանակում, որ գործը պետք է կարճվի։ Բայց Ստեփան, ես գիտեմ 85 հատոր կա քրեական, 85 պետք է լինի դրա վերջը, ես չեմ կարող ասել։ Պարտքելի վաղը դատական նիստը անադանապետյանը կասեմ, մենք էլ կիմանանք։ Մարտի 1-ի գործով դուժողի ներկայացուցիչ Սեդա Սաֆարյանն էլ նշում է, դատախազությունը պետք է մեղադրանքը վերավորակի, վաղվա նիստին ընդառաջ ասած միջնորդություններ են նախապատրաստում, իսկ ավելի հստակ դիրքորոշում հայտնելու համար սպասում են ՍԴ որոշման հիմնավորումներին։ Գլխավոր դատախազությունից դեռևս չեն արձագանքում ՍԴ որոշմանը, այստեղ նույնպես դիրքորոշում կհայտնեն որոշման հիմնավորումներին ծանոթանալուց հետո։ Նշենք, որ սահմանադրական դատարանը որոշումն ամբողջապես հրապարակելու համար երրորդ ժամկետն ունի, որն ավարտվում է այսօր։